Նյութայուսում պատրաստել և ձեր բոլորին ասել, որ գրին քարտի խաղարկությունը բաց է, սկսվել է այսօր հոկտեմբերի 5-ին, մինչև նոյեմբերի 8-ը։ Միակ կայքը, որտեղից որ կարող եք լրացնել, սա է dvprogram.getstate.gov և տեսնում եք ձեր էկրանին։ Միակ կայքը սա է, ուրիշ որևէ կայք գոյություն չունի։ Նորից օրերը հոկտեմբերի 5-ից մինչև նոյեմբերի 8-ը։ Դուք լրացնում եք այստեղ այն ամբողջովին անվճար է և որևէ վճարի կարիք գոյություն չունի։ Այս տարի իրենք այստեղ ցույց են տալիս ինստրուկցիաները, թե ինչպես պետք է լրացնել, լուսանկարի օրինակներ, ինչպես պետք է լուսանկարներ անել, և այստեղ էլ հայտարարում են, որ արդեն կարող եք սկսել խաղալ։ Եթե ուրեմն գնանք ինստրուկցիաները, այստեղ մանրամասն բացատրում է, թե ինչպես պետք է լրացնել, այնպես որ եթե անգլերեն հասկանում եք, կարող եք կարդալ, եթե ոչ, ես տեսանյութ կպատրաստեմ այս մասին, այնուհետև ֆոտոյի օրինակները, թե ինչպիսի ֆոտո պետք է ունենաք, այստեղ օրինակները տալիս եմ, թե ինչպես պետք է լինի 600x600 փիքսելի վրա պետք է լինի, ու ամբողջ օրինակները այստեղ կան, այնպես որ կարող եք նայել և այս տիպի լուսանկար ունենալ, որպեսզի անմիջապես խաղարկությանը մասնակցեք։ Այնուհետև, երբ որ ամեն ինչ պատրաստ է, ուղղակի սեղմեք begin entry, և սկսեք խաղարկել, իհարկե արդեն լրացնելով բոլոր հնարավոր պատուհանները։ Ես նյութ կպատրաստեմ այս մասին, թե ինչպես պետք է լրացնել, ունեմ մեկը, բայց նորից այս տարվա համար անպայման կանեմ։ Երբ եք ստուգելու, եք 2024 թվականին, ներողություն 23 թվականի մայիսի 6-ին սկսվելու է ստուգման պահ, այսինքն մայիսին արդեն կստուգեք և կարող եք այն պահպանել մինչև հաջորդ տարի։ Ինչ է կոչվում 24 թվականի green card, եթե նկատել եք, միշտ տարիներով առաջ է լինում, որովհետև եթե դուք շահեք ստուգելու եք 23 թվականի մայիսին և շահելու դեպքում ԱՄՆ-ը եք գալու արդեն 24 թվականին, դրա համար տարիներով միշտ գրին քարտը առաջ է լինում, այս տարվան արդեն 24 թվականի, այսինքն շահողները 24 թվականի նոր կլինեն ԱՄՆ-ում։ Այս քանը, այս փոքրիկ տեսանյութի համար, այնպես որ դուք իմանաք օրերը, թե երբ է և որ կայքից եք լրացնելու, իսկ թե ինչպես եք լրացնելու, ինչ ինստրուկցիաներ են պետք և ինչպես պետք է ամեն ինչ անեք, ես առանձին տեսանյութ կանեմ, որտեղ մանրամասն կբացատրեմ։ Հաջողություն բոլորիդ, եթե մասնակցելու եք, անպայման հուսամ կշահեք։ Կհանդիպենք։